Ողջույն սիրելի հետևորդներ, նրանք ովքեր հետևում են իմ YouTube բանեջին, տեղյակ եմ, որ ես սկսել եմ տեսանյութերի մի նոր շարան, որը վերաբերվում է կենսաբանության շտեմարանի թեստերի քննարկմանը։ Արդեն իմ YouTube-ան էջում առկա է մաս առաջին տեսանյութը, որը կարող եք դիտել, այս տեսանյութը դիտելուց հետո։ Ի դեպ ասեմ, որ սկզբում ուսումնասիրելու ենք օրգանիզմների բազմազանությանը վերաբերող բաժինը։ Առաջին հարցը. Որ հատկանիշներով է սնկերը նմանվում կենթանիներին։ Առաջին. խիտինի առկայությունը բջջապատում և գլիկոգենի կուտակումը։ Անշարժությունը և ավտոտրոֆ սննդառությունը։ Բազմացումը սպորներով և սերմերով։ Անսահմանափակ աճը և նյութերի կլանումը ներծծման եղանակով։ Եկեք նշված տարբերակներից ջնջենք նրանք, որոնք բացարձակապես սխալ են։ Նախ եւ առաջ սնկերը հետերոտրոֆ են, այսինքն երկրորդ տարբերակը մենք մի անգամից ջնջում ենք։ Երրորդ տարբերակում նշվում է սպորներով եւ սերմերով։ Սնկերը չեն բազմանում սերմերով, ջնջում ենք նաեւ երրորդ տարբերակը։ Չորրորդ տարբերակում գրված է. անսահմանափակ աճը եւ նյութերի կլանումը ներծծման եղանակով։ Սրանով սնկերը նման են բույսերին, ոչ թե կենթանիներին։ Իսկ կենթանիներին նման են նրանով, որ նրանք ունեն խիտին եւ կուտակում են իրենց բջում գլիկոգեն։ Այսինքն ճիշտ է առաջի տարբերակը։ Եկեք անդրադառնանք նախակենթանիներին։ Հարցը հետևյալն է. Նախակենթանիները բնակվում են ջրում, հողում, բույսերի եւ կենթանիների օրգանիզմում։ Երկրորդ՝ միայն ջրում եւ հողում։ Երրորդ՝ միայն բույսերի եւ կենթանիների օրգանիզմում։ Չորրորդ՝ միայն հողում։ Գտեք ճիշտ պատասխանը։ Այո, դուք ճիշտ եք։ Ջրում, հողում, բույսերի եւ կենթանիների օրգանիզմում։ Ինչ է տեղի ունենում ինֆուզորիա նյութափոխանակության հեղուկ արգասիկների հետ։ Հեռացվում են շոշիկների նմանվող օրգանոիդներով, որոնք գտնվում են ցիտոպլազմի արտաքին մասում։ Հեռացվում են ցիտոպլազմայում գտնվող բջակլանով։ Կուտակվում են հավաքող խողովակներում եւ հեռացվում արտազատող անցքով։ Ցիտոպլազմայից անցնում են հավաքող խողովակներ, հետո կծկվող վակուոլ եւ ապա հեռացվում դրանով։ Ցիտոպլազմայից անցնում են հավաքող խողովակներ, հետո կծկվող վակուոլ եւ ապա հեռացվում դրանցով։ Մինչև մյուս հարցին անդրադառնալը, անպայման ուզում եմ խոսել հողաթափիկ ինֆուզորիայի մասին։ Ասեմ, որ ինֆուզորիաները նախակենթանիների մեծ խումբ են կազմում։ Նրանց չափերը տատանվում են 12 միկրոնից մինչև 3 մմ։ Մարմինը կազմված է ամուր թաղանթից, որը ասում են կորտեքս, եւ հատիկավոր շերտից, որը դոնդողանման է։ Շարժման օրգանոիդները պրոտոպլազմային թարթիչներն են, որոնց առջևից դեպի ետ թիավորումով ինֆուզորիաները լողում են դեպի առաջ։ Ինֆուզորիաները ունեն երկու տիպի կորիզ՝ պոլիպլոիդ մակրոնյուկլիես, այսինքն մեծ կորիզ, եւ դիպլոիդ միկրոնյուկլիես կամ փոքր կորիզ։ Սեռական պրոցեսը կոնյուգացիայի ձևով է իրականանում, ընդ որում իրար են մոտենում ոչ թե գամետներ, այլ առանձին ինֆուզորիաներ։ Ինֆուզորիաները բազմանում են նաև անսեռ ճանապարով՝ կիսվելով լայնակի կամ բողբոջմամբ։ Կան ազատ լողացող ձևեր, գաղութներ։ Ինֆուզորիաները մեծ մասամբ սնվում են սնկերով, որոշները գիշատիչ են։ Սնունդը մարսվում է սննդարական վակուոլներում, չմարսված մաստիկները դուրս են գալիս արտաթորման անցքից։ Այժմ փորձենք պատասխանել հետևյալ հարցին. Որն է հողաթափիկ ինֆուզորիայի մեծ կորիզի գործառույթը։
Բազմացում եւ շարժում, սննդառություն եւ արտաթորում, սննդառություն եւ բազմացում, բազմացում եւ շնչառություն։ Եվ ձեր պատասխանն է։ Այո, սննդառություն եւ արտաթորում։ Եթե դուք նայել եք ուշադիր նկարին, ապա այս հարցին հեշտությամբ կպատասխանեք։ Հողաթափիկ ինֆուզորիայի կծկում վակուոլները տեղակայված են միայն մարմնի առջևի մասում, միայն մարմնի հետևի մասում, միայն մարմնի կենտրոնական մասում, մարմնի առջևի եւ հետևի մասերում։ Եվ ճիշտ պատասխանն է մարմնի առջևի եւ ետևի մասում։ Սիրելի սաներ, առաջարկում եմ ձեզ լրացնել հետեւյալ գծապատկերը։ Այնուհետև պատասխանը ստուգել տեսանյութը հետ տանելով, որտեղ առկա են ճիշտ պատասխանները։ Եկեք տեսնենք, արդյոք դուք ուշադիր եք նայել նկարին, թե ոչ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Հուսով եմ, տեսանյութը ձեզ համար արժեքավոր էր եւ դուք կսեղմեք հավանել կոճակը ու չեք մոռանա բաժանորդագրվել BioMed Maryam YouTube-յան էջին։ Շնորհակալ եմ, որ տեսանյութը դիտեցիք մինչև վերջ։ Կհանդիպենք, սպասեք հաջորդ մասին։